Այստեղ ուրեմն խոսեցին Փոսի թատրոնի մասին հիշեք ժամանակները։ Այն ժամանակ պետությունը քանդվում էր, ով ինչ պատար կարող էր գողանում էր։ Գողացել նաև Փոսի թատրոնի շենքը։ Շենքից սկսվեց այդ ոչնչացման անատոմիան աշխատել։ Քանի որ այդ թատրոնի փակման վերջին արարին ուժացներից մեկը ես եմ, շատ երկար կարող եմ դրա մասին խոսել, բայց հիմա դա չի պահը, դրա մասին չէ խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ պատմությունը կրկնվում է, այնպես ինչպես որ պիտի լիներ։ Այսօր մեր իշխանություններին, ուրեմն, այս հերոստրատյան փարթի սինդրոմը ոչ մի դեպ հանգիստ չի տալիս։ Եվ եթե մտածում էին, որ դա միայն վերին էշելոններում է, հիմա պետք է հասկանանք, որ սպորտի նման ամեն ասպարեզում դա կցված է, միայն թե քանդենք, ինչի համար նոր բան ստեղծել, այստեղ ուրիշ խումբ է գալի աշխատելու, չեմ հավատում, որովհետև ընդհանրապես աշխատանքի վայրը չի կարելի փոխել մի ամբողջ կառույցի հետ։ Ես ենթադրում եմ, որ այստեղ այնքան մարդաշատ պիտի լինի, որ խոսելու հնարավորություն էլ չլինի, բայց պարզվում է լրագ տեխնիկային մեր մտավորական արվեստագետները լավ տիրապետում են, որովհետև նույնը եղավ նաև այն ժամանակ, երբ Փոսի թատրոն այսպես կամաց հետևողական ոչնչացրեցին։ Հիմա հարցը նրանումն է, որ ես անկեղծ ասած վարդագույն աչքերով լավատես չեմ և առանձնապես չեմ ենթադրում, որ մենք կարող ենք ինչ-որ բան անել, եթե որոշել են քանդել, իսկ նրանք հաստատ որոշել են, ուրեմն պետք է անեն, ինչ-որ մեկին դա դուր է գալիս ընդամենը, թե ինչ կարույց է, ովքեր են աշխատում, ինչ են աշխատում, սրանք երկրորդական բաներ են, համարյա իրենց համար սենտիմենտալ։ Եթե խոսեցնենք, ես համոզված եմ, որ կասեն, որ այս թատրոնը ինքնին վերջին ժամանակաշրջանում այսպես-այսպես արտադրանք, չգիտեմ, արտադրանք բառներ կոպիտ արվեստի համար, բոլոր դեպքերում հաջախելություն ես կողմ ենք կողմ, բայց եթե մի օրգանիզմ ենթադրենք հիվանդը, հարգելի նախարարություն, ինչ ես արել դրա համար, ուշադրությունը կենտրոնացրել ես, ֆինանսներ ես տվել, կանչել ես, ինչ-որ փոփոխություններ ես արել, որևէ բան նախաձեռնել ես, ոչ կողքից նայել ես, մինչև գա պահը ու ասես, դիտես ինչ կա, դուք ազատ եք ես թատրոնը։ Ես համարում եմ, որ սա հերթական հանցագործություն է, այս տարիների հանցագործությունների շղթայի էլ մի օղակ, եւ չտա աստված, որ իրագործվի, այսքան։